Բարի երեկո, բարեկամներ, Արցախի հանրային հեռուստատեսության եթերում կրկին Իմ իրավունքը հեռուստացրագրի հերթական թողարկումն է։ Այսօրվա մեր ծրագրի շրջանակներում անդրադառնալու ենք ալիմենտին և ալիմենտային պարտավորություններին։ Ինչ է ալիմենտը և ալիմենտային պարտավորությունը և ինչու ընդհանրապես նման պարտավորություններ են առաջանում ծնողների ու զավակների միջև։ Չէ, որ ծնողի դերը հենց նրանում է, որ անընդհատ իր զավակների կողքին լինի ու հոգա նրանց ապրուստը։ Ուրեմն էլ ինչ պարտավորությունների մասին է խոսքը։ Ցավոք տարեց տարի մեր երկրում ավելանում է ամուսնալուծվող ընտանիքների թիվը, հետևաբար ավելանում է նաև ծնողներից բաժան ապրող երեխաների թիվը։ Որոշ ծնողներ նույնիսկ իրենց երեխաներից հեռու ապրելով հոգ են տանում նրանց մասին։ Շատերն էլ չարամտորեն խուսափում են իրենց զավակների հանդեպ ունեցած պարտավորություններից։ Այս դեպքում արդեն խոսում է օրենքը։ Ընտանեկան նորից գրքի 63-րդ հոդվածի նորմի բովանդակությունից պարզում է, որ ալիմենտը դա երեխաներին, իհարկե այդ նորմը սահմանված է ինձ երեխաների օգտին ալիմենտ վճարելու պարտավորությունը ծնողների, սահմանված է որպես երեխաների ապրուստը հոգալու համար ծնողների կողմից վշամային ենթակա գումար։ Այսինքն ալիմենտը իրենից ներկայացնում է հենց ապրուստը հոգալու համար դրամական միջոցներ, որոնք պարտավոր անձի կողմից վճարման ենթակա։ Պետք է դրանից եզրահանգել, որ ապրուստը հոգալուց բացի այլ ծախսերը, որոնք նույնպես կրում են ծնողները իրենց երեխաներին պահելու պարտականությունը կատարելու շրջանակներում, ալիմենտային պարտավորությունների մեջ չեն մտնում։ Ալիմենտը հենց ապրուստի հոգալու համար վճարման ենթակա դրամական միջոցներն են։ Ես ձեզ կարող եմ հայտնել 15 թվականի վիճակագրական տվյալները, ուրեմն 15 թվականի ընթացքում ալիմենտ գանձելու պահանջի վերաբերյալ դատարանը դիմել 136 անձ, ալիմենտի չափը փոփոխելու պահանջներով 128 գործ է ստացել, հայցադիմում է ստացել դատարանը։ Իհարկե նախորդ տարիների տարվանից էլ է մնացել մնացորդ, բոլոր նախորդ տարվա գործերը չեն ավարտվել և 15 թվականի ընթացքում քնվել և ավարտվել են ընդհանուր առմամբ 139 ալիմենտ գանձելու պահանջի վերաբերյալ գործ և 126 ալիմենտի չափը փոփոխելու վերաբերյալ քաղաքացական գործ։ Եթե համեմատենք առաջացած ընդդատանի կողմից քնվող քաղաքացական գործերի հետ, որոնք տարվա կտրվածքով 2500-ից 3000 հայցադիմում, այդ թվի համեմատ կազմում է մոտավորապես մի 5-6%։ Որքան է կազմում երեխաների համար ծնողներից դատական կարգով գանձվող ալիմենտի չափը։ Ընդհանրապես ընտանեկան նորից գրքով ծնողները հավասար պարտականություններ են կրում իրենց երեխաների նկատմամբ։ Ապրուստը հոգալու պարտականություն, այսինքն ալիմենտ վճարելը, նույնպես ծնողի պարտականությունն է, և ալիմենտը վճարողը հենց այն ծնողն է, որը չի անմիջապես ինքը չի զբաղվում տվել երեխաների խնամքով։ Այսինքն եթե ծնողները ապրում են առանձին կամ թեկուզ միասին, բայց ծնողներից մեկը երեխաների խնամքով չի զբաղվում, այդ ժամանակ անոր առաջանում ալիմենտ վճարելու այդ պարտավորությունը։ Վճարվում է բնականաբար այն ծնողին, ով որ զբաղվում է երեխաների խնամքով։ Չափը, ուրեմն, դա կախված է ծնողների վաստակից։ Օրենսդիրը հստակ սահմանել է ալիմենտի չափը մեկ երեխայի համար սահմանելով վաստակի և այլ եկամուտների ծնողի, ալիմենտ վճարող ծնողի 25% չափով, երկու երեխանի համար 1/3 չափով, 3 և ավելի երեխաների համար 50% չափով։ Միևնույն ժամանակ սահմանվել է ալիմենտ վճարելու նվազագույն չափը, որը 10,000 դրամից, այսինքն նվազագույն աշտավարձի դասապատիկից պակաս լինել չի կարող, իսկ եթե ծնողը չի աշխատում, ստանում է գործազրկության նպաստ, այդ ժամանակ նվազագույն շեմը գործազրկության նպաստի 20% չափն է։ Իհարկե դա իմպերատիվ նորմ չի, որպես դա սահմանված է որպես կանոն և դա կարող է փոփոխվել դատարանի կողմից, մասնավորապես ընտանեկան նորից գիրքը դատային հնարություն են ձեռնել հայեցողական լիազորությունի շրջանակներում ավելացնել կամ նվազեցնել քիչ առաջ իմ կողմից թվարկված օրենքով սահմանված ալիմենտի չափը։ Խոսքը վերաբերվում է այն դեպքերին, երբ կան ուշադրության արժանի այլ շահեր, օրինակ չեմ բացառում դեպքեր, երբ ալիմենտ վճարող ծնողը ունենա այլ ընտանիք կամ խնամքին անգործունակ ծնող կամ անչափահաս երեխաներ, որոնց
թեկուզ հայրը չի ինքը, սակայն խնամքով ինքնազբաղվում։ Եվ այդ ժամանակ արդեն մենք պետք է հաշվի առնենք նաև այդ ուշադրության արժանից շահերը, այսինքն պետք է հաշվի առնենք նաև իր մյուս ընտանիքի այ երեխաների համար վճարման ենթակա գումարը։ Հնարավոր է, որ նույնպես 3 երեխա ունենա, եթե 50% վճարի երեխաների համար, ապա իրան կենսապայմանների հոգալու համար որևէ միջոց չի մնալու։ Հենց այս դեպքերի համար օրենքը չի լրիվությամբ չի կարգավոր և դա անհնար է, և թողել է դատարանի արդեն կարգավորմանը։ Հենց ես նկարագրեցին ընդամենը 1 դեպք, դեպքերը կարող են շատ լինել, որոնք կարող են ազդել ալիմենտի չափի նվազեցման կամ ավելացման վրա։ Ինչպես է գանձվում ալիմենտը, եթե ծնողը չունի կանոնավոր վաստակ, եկամուտ կամ անաշխատունակ է։ Ինչ վերաբերվում է ոչ կանոնավոր եկամուտ վաստակ ունենալուն, անաշխատունակությանը կամ այն դեպքերին, երբ չունի կանոնավոր եկամուտ, այդ ժամանակ արդեն դատարանը կարող է ալիմենտի չափը որոշել բաժնային հարաբերակցությամբ։ Բաժնային հարաբերակցությամբ ալիմենտի չափը որոշելու համար ընտանեկան օրենսգրի կսահմանելի դեպքեր դրանք են. Եթե չունի կանոնավոր վաստակ կամ եկամուտ, եկամուտ է ստանում բնամը թերքի տեսքով կամ ընդհանրապես եկամուտ չի ստանում, կամ անհնար է բաժնային հարաբերակցությամբ ալիմենտ գանձել։ Նշված դեպքերում բաժնային հարաբերակցությամբ ալիմենտի չափը դատարանը որոշում է ելնելով երեխայի նախկին կեսապահովման մակարդակից և ուշադրության արժանի այլ շահերից։ Այսինքն, եթե նախկին մամուսները ապրել են միասին և ներկադրությամբ ալիմենտ վճարող ծնողը այն ժամանակ ինչ-որ այն թվի եկամուտ էր բերում տուն, որից այն թիվը ծախսում էր երեխաների համար, բնականաբար հաշվի առնում, որ պետքա առավելագույն ապահովի այդ երեխայի նախկին կենսապահովման մակարդակը, և դրանից ելնելով, արդեն հաշվի առնելով, որ երկու ծնողներն էլ կրում են ալիմենտ վճարելու պարտավորություն, պետք է դրանից ելնելով արդեն մյուս ծնողի ալիմենտ վճարելու չափը որոշել։ Իհարկե նաև պետք է հաշվի առնել նվազագույն զամբյուղը, և նվազագույն զամբյուղի հաշվի առնելու հետ մեկտեղ պետք է հաշվի առնել, որ և ալիմենտ վճարողը, և ալիմենտ ստացողը պետք է հնարավորություն ունենան ապահովելու իրենց նվազագույն կենսապայմանները։ Կարող է արդյոք ալիմենտային պարտավորություն դրվել մայր ծնողի վրա։ Հիմնականում պարտավորություն դրվում է հայ ծնողի վրա, բայց օրենսդիրը որևէ սահմանափակում չի դրել, նույնիսկ հավասարությունը անկախ սեռից, ռասայից, ազգային պատկանելությունից, սեռը որևէ իրավունքների սահմանափակման արգելք լինել չի կարող, այդ թվում նաև ընտանեկան իրավահարաբերություններում։ Եվ քիչ չեն դեպքերը, երբ որ երեխային պահում է հենց հայ ծնողը, իսկ մեր ծնողը արդեն պարտավորվում է վճարել ալիմենտ։ Դրանք մեծամասնությունը չեն կազմում իմ թվարկազմիչակագրական տվյալների, սակայն այդ դեպքերը կան և դրանք բացառիկ չեն։ Ինչ է ալիմենտ վճարելու համաձայնությունը։ Դատարանի մասնակցությունը ցանկացած գործով, այդ թվում նաև ալիմենտ գանձելու բաժնի վերաբերյալ գործով, դրսևորվում է հենց վեճի լուծման իր դատավարական գործառույթն իրականացնելու եղանակով, այսինքն եթե կա վեճ, այդ թվում նաև ալիմենտի վերաբերյալ, այս ժամանակ այդ վեճը լուծում է դատական կարգով, եթե չկա վեճ և կողմերը համաձայնության են գալիս ալիմենտ վճարելու չափի և պայմանների վերաբերյալ, այդ ժամանակ արդեն անհրաժեշտությունը բացակայում է դատարան դիմելու, և կարող են ինքնուրույն որոշել իրենց ալիմենտային պարտավորությունների ծավալը։ Այդ համաձայնությունը ընտանեկան օրենսգրի գրքով սահմանված է, որ պետք է կնքվի գրավոր ձևով և ենթակայ նոտարական վավերացման, ընտանուր բաժներով պետք է ղեկավարվել այդ գործարքը կազմելիս։ Եթե կողմերի միջև չի լինում վեճ և իրեն գալիս են այդ համաձայնության, նոտարական գրավոր ձևով շարադրում են և նոտարի կողմից վավերացնում են այդ համաձայնությունը, արդեն իրենք ազատ են ալիմենտի չափը սահմանելու հարցում։ Դատարանի կողմից սահմանված ալիմենտի չափը արդյոք կարող է փոփոխության ենթարկվել։ Ընդհանրապես ալիմենտը դրանք տևող հարաբերություններ են, դրանք չեն սահմանափակվում մեկանգամյա գործողությամբ։ Ալիմենտ վճարելու պարտավորությունը ծնողները կրում են մինչև երեխաների մասին այս խոսքը, մինչև երեխաների չափազ դառնալը կամ չափազության տարիքը լրանալը, լրիվ գործունակություն ձեռք բերելը, այսինքն մինչև 18 տարեկանը, եթե հաշվի առնենք ծնցյան պահից, կարող է 18 տարի ալիմենտային պարտավորություններ լինել, և բնականաբար հնարավոր չէ այդ երկար ժամանակահատվածի համար որոշել, թե յուրաքանչյուր ամիս ինչքան գումար պետք է վճարի ծնողը, որովհետև ժամանակներն են փոխվում, գներն են փոխում են
կենսապահովման համար չափորոշիչները, որոնք եղել են նախկինում, փոխում է երեխայի տարիքը, մեծանում է երեխան եւ պահանջմունքները ավելանում կամ պակասում են։ Դրա հետ կապված օրենսդիրը սահմանել է երկու պարտադիր հանգամանք ալիմենտի չափը փոփոխելու համար։ Դրանք են, եթե փոխվել է կողմից մեկի գույքային կամ ընտանեկան դրությունը, այսինքն այս դեպքում պետք է կամ ալիմենտ ստացողը, կամ ալիմենտ վճարողը, կամ ալիմենտ վճարողի կամ ստացողի եւ ընտանեկան եւ գույքային դրությունը փոփոխված լինի։ Ենթադրենք ալիմենտ վճարողը դատարանի կողմից ալիմենտ որոշելուց հետո կրկին ամուսնացել է եւ ամուսնությունից եւս մեկ երեխա ունի։ Դա կարող է հիմք ծառայել ալիմենտի չափ փոփոխելու համար, եթե իհարկե տվյալ ալիմենտ վճարող ամուսնու գույքային ստացած եկամուտները դատանի վճռից հետո չեն փոխվել։ Այսինքն, այս դեպքում մենք ինչ ենք ստանում։ Տեսնում ենք, որ եկամուտները մնացել են նույնը, սակայն ծախսերը ավելացել են։ Ընդ որում ավելացել են այնպիսի պարտավորություններ, որոնք հավասարազոր են դատանի կողմից սահմանված ալիմենտային պարտավորությանը։ Այսինքն, թե մեկ, թե մյուս երեխայի համար անձը պարտավոր է հոգտանել հավասար չափով։ Եվ այս դեպքում արդեն պետք է հաշվի առնել այն, որ փոխվել է ալիմենտ վճարողի գույքային դրությունը, ծախսերն են ավելացել եւ փոխվել է նաեւ ընտանեկան դրությունը, այսինքն ընտանիքի ընտանիքը մեծացել է, նոր ընտանիք է կազմել։ Դա միանշանակ հիմք է հանդիսանում ալիմենտի չափի փոփոխման համար։ Իհարկե փոփոխման արդյունքում արդեն դատարանը կոնկրետ գործի հանգամանքներից ելնելով որոշում է, թե ինչքանով նվազեցնել կամ ավելացնել գազման ենթակա ալիմենտի չափը։ Կարող է հակառակը ավելանալ ալիմենտի չափը, եթե օրինակ դատարանը նախկինում հնարավոր չէր գանձել բաժնային հարաբերակցության ալիմենտ, իսկ դրանից հետո անձը սկսել է ստանալ կանոնավոր վաստակ եւ եկամուտ, որը շատ անգամ դրա այդ տոկոսային հարաբերակցությունը շատ անգամ ավել է, քան նախկին այդ կայուն դրամական գումարով գանձման ենթակա ալիմենտից, եւ դրա հետ զուգահեռ փոխվել է նաեւ գույքային դրությունը, օրինակ այդ ժամանակ բացի այն ընտանիքի անդամից, այն երեխայից, ում համար ալիմենտ էր վճարում, նաև ուներ անչափահաս երեխա, իսկ տվյալ պահին արդեն այդ երեխան չափահաս է, անչափահաս չէ, այսինքն ստեղ ստացվում է, որ համ եկամուտներն են ավելանում, համ ընտանիքի պայմանները փոփոխվում են, որոնք նույնպես նպաստում են եկամուտների ավելացմանը։ Այս դեպքում արդեն բնականաբար ծնողի եկամուտը պետք է անդրադառնա նաև երեխայի ապրուստը հոգալու միջոցների վրա, եւ այս դեպքում արդեն հնարավոր է ալիմենտի չափի ավելացում, այլ ոչ թե նվազեցում։ Եթե երեխաները ծնվել են չգրանցված ամուսնությունից, ապա նրանք իրավունք ունեն ալիմենտ ստանալու։ Իրավունք ունեն, սակայն այս դեպքում անպայման պետք է որպեսզի հայրության փաստը հաստատվի, արտամուսնական կապի ծնված երեխաների վերաբերյալ պետք է կամ հայրություն ճանաչվի, կամ էլ նուդա կամ կամավոր է լինում կամ դատական կարգով։ Եթե այո, տվյալ ոչ ամուսին հանդիսացող անձը ճանաչում է երեխայի հայր օրինքով սահմանված ընդհանցակարգով, այդ ժամանակ թե ամուսին հանդիսացող, թե նախկին ամուսին հանդիսացող, թե ընդհանրապես ամուսին ճանաչող ծնողը պարտավոր է վճարել ալիմենտի երեխայի ապրուստ հոգալու համար։ Եթե ծնողները զրկվել են ծնողական իրավունքներից, արդյոք կարող են նաև ազատվել ալիմենտային պարտավորություններից։ Օրենսդրի կողմից հստակ կարգավորված է, ընտանեկան օրենսգրքում հստակ նշված է, որ ծնողական իրավունքներից զրկելը չի ազատում ալիմենտ վճարելու պարտավորությունից։ Նախ պետք է հասկանալ, ինչ է իրենից ենթադրում ծնողական իրավունքը եւ ինչ է իրենից ենթադրում ծնողական պարտականությունը։ Ծնողական պարտականությունից զրկելու, ծնողական իրավունքից զրկելու դեպքում անձը ծնողական պարտականությունից չի զրկվում, հետևաբար չի զրկվում նաև ալիմենտ վճարելու պարտականությունից։ Ինքը զրկվում է իր ունեցած իրավունքներից երեխաների նկատմամբ, սակայն այդ երեխաների նկատմամբ իր ունեցած պարտականությունների մասով որևէ զրկանքների չի ենթարկվում, եւ իհարկե ինքը իր պարտավորությունը ալիմենտ վճարելու վերաբերյալ շարունակում է։ Չգիտես ինչու մարդկանց մոտ տիրում է այն կարծիքը, որ ալիմենտային պարտավորություններ կարող են առաջանալ միայն ծնողների եւ զավակների միջեւ, սակայն պարզվում է, որ ընտանիքի մյուս անդամների միջեւ եւս կարող են նման պարտավորություններ առաջանալ։ Որպես կանոն, ընդհանրապես հասարակության մեջ ընդունված է, որ ալիմենտ վճարելու պարտավորությունը ծնողի պարտավորությունն է, սակայն
դրանով ալիմենտ վճարելու պարտավորությունը չի սահմանափակվում։ Ընդհանրապես ընտանեկան նորից գիրքը կարգավորում է նաև ընտանիքի մյուս անդամների միջև ալիմենտային հարաբերությունները և մասնավորապես անաշխատունակ, սակայն չափազանց երեխայի համար նույնպես ծնողները պարտավորում են վճարել ալիմենտ։ Անաշխատունակ ծնողի համար չափազանց զավակները պարտավորվում են վճարել ալիմենտ։ Եթե ծնողներից ալիմենտ գանձելը հնարավոր չէ, ապա անչափահաս երեխաների նկատմամբ ալիմենտային պարտավորություն առաջանում է նաև պապերի և տատերի համար։ Թոռների համար պապերի և տատերի անաշխատունակ, պապերի և տատերի ապրուստ օգալու ալիմենտ վճարելու պարտավորություն նույնպես առաջանում է։ Իհարկե բոլոր դեպքերում օրենքը հստակ կարգավորում է սահմանում։ Ալիմենտ վճարելու պարտավորություն կարող է առաջանալ նաև ամուսինների միջև, նախկին ամուսինների միջև, խոսքը իհարկե անաշխատունակության դեպքերին է վերաբերվում։ Իրենց անչափահաս կամ անաշխատունակ չափահաս եղբայրն և քույրների պահելու, եղբայրների և քույրի պարտականություն կարող է առաջանալ օրենքով նախատեսված կարգով։ Իրենց փաստացի դաստիարակությամբ զբաղվող սաների պարտականությունը, անաշխատունակ, խորթ հոր և խորթ մոր պահելու, խորթ զավակների պարտականությունը, ընտանիքի այլ անդամների օգտին գազող ալիմենտի չափը արդեն որոշում է դատարանը կոնկրետ գործը քննելիս և արդեն որոշում է, թե կոնկրետ ընտանիքի որ անդամը ինչքան մասնակցություն պետք է ունենա անաշխատունակ ընտանիքի անդամի ալիմենտ վճարելու պարտավորության գործում։ Բացի ալիմենտային պարտավորություններից, նախ ասենք, որ ծնողները կարող են նաև երեխաների համար ոչ ամայի թակա այլ պարտադիր պարտավորություններ կրել, մասնավորապես ընտանեկան նորից գրքի 74 հոդվածը ծնողների մասնակցություն է կարգավորում երեխանի համար կատարվող լրացուցիչ ծախսերին։ Հոդվածի դիսպոզիցիայից բխում է, որ համաձայնության բացակայության և բացառիկ հանգամանքների առկայության դեպքում ծանր հիվանդություն, երեխաների կամ անաշխատունակ չափազանց անապահով զավակների ստացած խեղում, նրանց նկատմամբ հատուկ խնամքի համար վճարելու անհրաժեշտություն, ծնողներից յուրաքանչյուրը կարող է դատարանի վճռով ներգրավել այդ հանգամանքներից բխող լրացուցիչ ծախսեր կրելու գործին։ Լրացուցիչ ծախսեր կրելուն ծնողի մասնակցության կարգը և այդ ծախսերի չափը կայուն դրամական գումարով որոշում է դատարանը, ելնելով ծնողների և զավակների գույքային և ընտանեկան դրությունից և ուշադրության արժանի այլ շահերից, որ ենթակայ վճարման յուրաքանչյուր ամիս։ Ինչպես տեսանք, այդ լրացուցիչ ծախսերը դրանք ալիմենտային պարտավորության մեջ չեն մտնում, այդ լրացուցիչ ծախսերը չեն կարող դիտարկվել որպես ալիմենտային պարտավորություն, սակայն դրանք ալիմենտային պարտավորություններից դուրս ծնողների կողմից, իմ կողմից թվարկված դեպքերում, ելի վճարման ենթակա պարտադիր դրամական միջոցներ են դատարանի սահմանված կարգով։ Յուրաքանչյուր պետության հիմքը ամուր ընտանիքն է, այնպես որ բարեկամներ, սիրեք, պահեք ու պահպանեք ձեր ընտանիքը, դրանով իսկ զերծ կմնաք ալիմենտային և նման այլ պարտավորություններից։ Բարին ընդ ձեզ։